Ես եվաց խոպրեմ է ձեր իրանք, որ եմ ձիտեր էր ընտացիքս պարիք ես թուրկյան, որ պախեր էր է գերին, ան բոլի, որ խարնվերա իրանք թուրկյան սամանը անտերում պախեր էր էր, որ ասմա պախսական էղան, պապիլ տատիքս մա, որ մենք պախնում, ասմա մենք տրինք կզի մեր հուսին, սամանը անտու տրինք, որ թուրկերը չպրնեին, լսի կշերով պախսրերը բերերը, եգերին հա հարա, կախնի ճանապարհ, ասենք ես հիմա մեզացա, գիտնամ, որ կախնի, այնտեղ սամանը, այնտեղ թուրքիայա, փարա, մեր արանք է, թուրքիայի արանք, փարա, հալա, ու թուրքիան, փարա, այս սամանում իրանք անձում են արդեն, փախնում են։ Հա, բարի չեն էր, բացավ համարի բնածերին, կեսերը հետ չեն եկել, կեսերը մղածերին, ես փոքր եմ եղել, մեզ էր պատմում են, ինք թուրքիայի մարդ է, փախավելը, մեր արտասանման եկավ, ընձի Բավի սացի սսավ եկավ ուզեց ընձի եսավ պտանք իրան իշտավ է։ Իրանքրը ընձի ինչ որ պետք արի նշանեց են ուզարդ։ Իմ մարդ է Ստամբոլին է, ինք սկական անդեղի աբողա է, ինք երեխա։ Թուր, թուր ունիմ, շատ ունիմ։